Նախորդ հարցի շարունակությամբ։ Հաշվի առնելով, որ ձեր հոգևորականի իդեալը Նավասարդ Կճոյանն է, ես ուրիշ որևէ անդրադարձ այս պահին չեմ ուզում անել ամենայն հայոց կաթողիկոսին վերաբերելի ձեր պնդումների մեջ, որովհետև դուք Նավասարդ Կճոյաններով եք մտադիր այսպես կոչված ձեր բարեփոխումները իրականացնել։ Իսկ երբ որ ասում եք ես հոգևոր կյանքով ապրող մարդ եմ, ես ինքս հոգևոր կյանքով ապրող մարդ լինելով հանդերձ, ձեզ այդպեսին չեմ տեսնում, որովհետև իրական քրիստոնյան չի կարա սաղմոս արտասանի ու հաջորդ վայրկյանին ատելության քարոզ անի, մեկին ասի ինչու չես զոհվել, դու ինչ ես կենդանի, որևէ քրիստոնյա այդքան ատելությամբ որևէ մեկի նկատմամբ որևէ բան չի ասում։ Հիմա հարցին գալով, քանի որ այստեղ նորմալիզացվեց պիղծ բառը, ես ուզում եմ ձեզ ասել, որ մեծ հաշվով ձեր կառավարության ներկայացրած ծրագիրը հայկական պետության բովանդակության առումով պիղծ է, որովհետև այն պնդումները, որը վերաբերվում են մեր սահմանադրությանը, անկախության հռչակագրին, եկեղեցուն, տարածքների հանձնմանը, իրանք որևէ կապ չունեն իրական հայկական բովանդակության պետության հետ։ Այո, մեր պետությունը իդեալական չի եղել, բազմաթիվ խնդիրներ են եղել և մինչև ձեզ, և ձեզանից հետո, բայց չի եղել Ադրբեջանի կողմից պարտադրվող բովանդակությամբ Հայաստանի Հանրապետություն։ Այդ համարակալման հետ կապված իհարկե ելույթում հանդես կգանք, բովանդակային առումով դրա մասին կխոսենք, իսկ հիմա հարցս կոնկրետ ձևակերպեմ։ Ձեր ելույթի ընթացքում ասում եք, որ սահմանադրության փոփոխության հարցը մի բան է, որ ժողովուրդը ձեզ լիազորել է իր ընտրությամբ։ Իհարկե, հենց ընտրության լեգիտիմության մասով էլ մեր դիտարկումները կանենք, բայց սահմանադրության փոփոխության համար պետք էր, որ ժողովուրդը տրամադրեր 2/3 մեծամասնություն։ Ինչպես տեսնում եք, նույնիսկ Բարգավաճի մանդատները վերցնելով 3/3 եք ձևավորել, 2/3 չեք ձևավորել։ Ավելին, դուք նույնիսկ ահաբեկել եք ժողովրդին, որ եթե մեծամասնություն չստանանք 2/3, կլինի պատերազմ։ Հիմա ինչպես եք ասում, որ ընտրություններից առաջ ժողովուրդը ձեզ թույլ է տվել, որպեսզի սահմանադրությունը փոխվի։ Նոր սահմանադրության ընդունումը ընդգրկված է մեր նախընտրական ծրագրի մեջ և նաև որոշակի թվաբանական հաշվարկով, եթե սահմանադրական հանրաքվեում կողմ քվեարկի այնքան քաղաքացի, եթե որոշակի պայմաններում ինչքան քվեարկել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, այդ դեպքում նոր սահմանադրությունը կընդունվի։ Ինչ վերաբերվում է սահմանադրությանը և սահմանադրականությանը և պղծությանը, եկեք ի վերջո չմոռանանք, որ ձեր առաջնորդը, անձամբ ձեր առաջնորդը 1998 թվականին Հայաստանի նախագահի պաշտոնում կարգվել է Հայաստանի Հանրապետության սահմանադրության կոպտագույն խախտմամբ։ Դուք էդ ինչ լեգիտիմությունից եք խոսում։ Լսեք, ով լեգիտիմությունից խոսա, դուք ասեք տանձից, խնձորից, մանդարինից, տենց բաներից խոսացեք։ Դուք ոնց կարաք ձեր լեզուն պտտվի այն քաղաքական ուժը, որի կառավարման օրոք մի հատ ընտրություն չի եղել չկեղծված, տոտալ կեղծիքների միջոցով, բռնությունների և սպանությունների միջոցով Հայաստանում 2-3 անգամ իշխանությունը զավթած քաղաքական ուժը եկել աստեղ խոսում է լեգիտիմության մասին, դուք ինչ կապ ունեք ընդհանրապես լեգիտիմության մեջ։ Այն որ ձեր շարքում միլիոնատեր ա նստած, դա դուք ինչ լեգիտիմության մասին եք խոսում։ Եվ այո, այսօրվա Հայաստանի Հանրապետության իշխանությունը լեգիտիմության պրոբլեմ ունի այնքան ժամանակ, քանի դեռ Քոչարյանի կլանը չի ունեզրկվել բառից մինչև վերջին կոպեկները, դուք էլ իրանց հետ միասին։ Եվ այո, իմ մանդատն է և իմ պարտավորությունն է, որ Քոչարյանա-սերժական կլանը պետք է ունեզրկվի օր առաջ, րոպե առաջ։ Եվ ես Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից դա պահանջում եմ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգից։ Եկել եք հիմա էլ Բարգավաճ Հայաստանի բանն եք լացում, դարդն եք լացում։ Մեկ էլ լինի ձեր դարդը լացի, դուք ինչ եք եկել Բարգավաճ Հայաստանի դարդը լացում։ Հենա նախորդ հարց տվող պատգամավորը բա ինչ ունի, ինչ գործ ունի այդտեղ նստած, եթե Բարգավաճ Հայաստանի դարդն եք լացում։ Հրաժարվեք ձեր վերջին մանդատից, ասեք մեծ մենք չենք ուզում, վերջին թե երկու, թե մի, չգիտեմ, քանի հատ։ Արձագանք։ Ձեր մեջի կրքոտ հռետորին մի հատ կողք դրեք, բան եմ ասում։ Կարելի է իհարկե տասնյակ տարիներ բողոքել նախկին իշխանության արած չարածից։ Հիմա այսինքն դուք խնդիր ունեք երկրորդ նախագահի, երրորդ նախագահի օրոք ձևավորված իրականության հետ կամ սահմանադրության հետ, բայց խնդիր չունեք Ալիևյան սահմանադրության հետ։ Այսինքն ոչինչ, որ 18 թվականից առաջ եւ հետո ասում էիք Սերժ Սարգսյանի հագով կարված սահմանադրությունը լավը չէ, պետք է փոխենք, այնքան եք տեղավորվել, հիմա էլ բավարար չի ձեզ այդ սահմանադրությունը, որոշել եք Ալիևյան սահմանադրությունը ձեզ վրա հագցնել, ոչինչ է, որ եթե ձերը լիներ։ Մի ամբողջ ժողովրդի ստորացնում եք, ստիպելով, որ ընդունի այդ իրականությունը։ Բայց այդ լիրիկական կողմը մի կողմ դրած, պետք է ասեմ հետեւյալը։ Դուք գնացել եք ժողովրդի մոտ, ահաբեկել եք, նոր ինչ որ ահաբեկումներից եք խոսում, ահաբեկել եք, բառացի ասել եք, եթե մենք չստանանք սահմանադրական մեծամասնություն, լինելու է պատերազմ։ Դուք ահաբեկել եք մարդկանց, ու ես տեսել եմ մարդիկ ոնց էին վախեցած ձեր այդ հայտարարությունից։ Ժողովուրդը ձեզ չի տվել այդ մեծամասնությունը, հետևաբար դուք Ալիևյան սահմանադրության փոփոխության լիազորություն չեք ստացել։ Երբ որ ես իմ կրքոտ հռետորին դնեմ մի կողմ, ձեզ էլ պետք է դնենք մի կողմ, որովհետև դուք այդ կրքոտ հռետորի հետևից եք եկել մտել քաղաքականություն, մտել եք, գնացել եք, դառել եք Քոչարյանա-սերժական կլանի շարքային ներկայացուցիչ։ Այս առաջինը։ Երկրորդը, Սերժ Սարգսյանի հագով կարած սահմանադրությունը փոխելը միշտ էլ եղել է մեր պլաններով։ Հիմա դուք ձեր կլանի շահերը պաշտպանելու համար, ինչպես Հայաստանում ամեն ինչ կոռումպացված համակարգի ամենաապահով ապաստարանը, ամեն ինչը կապել Ալիևի եւ ամեն ինչը կապել Ադրբեջանի հետ։ Դա ձեր պաշտպանության միակ մեխանիզմն է։ Ամեն ինչը պիտակավորել Ալիևյան, եթե Ալիևյան էլի ասեցի, 94 թվից դուք եք Հայաստանը մտցրել ադրբեջանական օրակարգի մեջ, որովհետև 94 թվից ոչ մեկ Հայաստանում ով ա եղել, որ տարածքների վերադարձի թեմա է բարձրացրել, ասել, որ մենք պետք է տարածքներ վերադարձնենք։ Ադրբեջանը։ Եւ դուք 94 թվականից անընդհատ բանակցել եք դրա մասին։ Անընդհատ, անդադար, մի րոպե վայրկյան ու դադար չեք ունեցել։ Հետևաբար, եթե Հայաստանում կա ադրբեջանական օրակարգով շարժվող ուժ, այդ ուժը դուք եք։